ծեց են ստացել մեկից, ուզում են ծեցի վրեժը հանել մեկ ուրիշից, անտակտություն էր կապես։ Վրաստանի խորհրդարանական ընտրություններում պարտված ընդդիմության առաջնորդ համարվող Վրաստանի նախագահն է ծեց ու տողի տպավորություն թողել պատմական գիտությունների պրոֆեսոր Խաչատուր Ստեփանյանի վրա։ Այլապես զարմանում է պրոֆեսորը, ինչպես բացատրել Սալոմե Զուրաբիշվիլիի անհերատես, անտակտ հայտարարությունը, թե Վրաստանի խորհրդարանական ընտրություններում իշխող վրացական երազանքը հայկական կարուսել կիրառելու միջոցով է հաղթել։ Անգլիան ասած տարօրինակ է Վրաստանի նախագահի պահվածքը, այն առումով, որ ինքը եվրոպական կրթություն է ստացել, դիվանագիտական, քաղաքական փորձառություն ունի և պետք է նրբանկատություն ցուցաբերել, չի ցուցաբերել։ Դիվանագիտական սկանդալի հասնող աննրբանկատություն է ցուցաբերել Զուրաբիշվիլին։ Պաշտոնական Երևանը չի արձագանքել Վրաստանի նախագահի վիրավորանքին։ Խաչատուր Ստեփանյանը, որ ջավախքից է, նկատում է, եթե խոսքը ընտրակեղծիքների մասին է, 90-ականների Վրաստանից սովորելու շատ բան կա։ Վրաստանցիները, եթե խոսենք ընտրակեղծիքների մասին, լուրջ փորձառություն ունեն ընտրակեղծելու 90-ական թվականներին, 2000-ական թվականներին, այնպես որ կարող էր նաև այդ ընդրագեղծիքները բնորոշելու համար հայկական կարուսել եզրույթը չօգտագործել։ Մեղավոր է փնտրել Զուրաբիշվիլին վրացական ընդդիմության պարտության համար, վստահ է Ստեփանյանը։ Գուցե նաև այդպես փորձել է իր բողոքն արտահայտել հայկական ախալքարակի շրջանի բնակիչներից։ Այդ շրջանի բնակչության 80%-ը ավանդույթի համաձայն իշխող ուժին է տվել իր քվեն։ Հայաբնակ ջավախքում Վրաստանի իշխանությունները շատ մեծ քվեներով են հաղթել, հավանաբար գուցե նաև այդ վրեժն է, չակետավոր վրեժներ փորձում լուծել Վրաստանի նախագահը։ Հայկական կարուսելի մասին Զուրաբիշվիլիի հայտարարությունը Հայաստանին առնչվող միակ սկանդալը չէ։ Դրանից հետո Վրաստանի նախագահը իրեն պատկանող ոչ պաշտոնական Facebook-յան էջում հրապարակել է գրառում, ըստ որի Լորին և Տաշիրը պատմական Վրաստանի մաս են։ Վրաստանի նախագահական գրասենյակից Civilnet check-in հաստատել են, Edge-ը անձամբ Զուրաբիշվիլին է վարում։ Նոյեմբերի 1-ին նա կիսվել էր Աջարիա Voyage-ի հոկտեմբերի 27-ի գրառումով, որով զբոսաշրջիկներին առաջարկվում է այցելել պատմական Վրաստանի տարածք Լոռի և Տաշիր։ Ավելի ուշ տուրիստական կազմակերպությունը հերացրել է գրառումը։ Վրաստանի նախագահը կամ պատմություն չգիտի, կամ էլ պատմություն իմանալով հանդերձ կերծում է պատմությունը։ Եվրոպայում կրթություն ստացած Սալոմե Զուրաբիշվիլին չգիտի սեփական երկրի ու նրա հարևանների պատմությունը։ Եթե չգիտի, լավ կլիներ, որ հայկական տարածքները վրացական համարող խնդրահարույց գրառումը տարածելուց առաջ ուսումնասիրեր պատմական փաստերը։ Այդ ժամանակ գուցե ինքն ուղեր Աջարիա Voyage-ի սխալը։ Այս վրացական աղբյուրներն են վկայում այդ մասերի հայկական լինելու մասին և չեմ կարծում, թե իմաստ կա դրա մասին հիմա լուրջ բանավեճ կազմակերպելու, փաստ է դա, այսինքն չպետք խոսես, ապացուցես, որ ձյունը սպիտակ է։ Հայաստանն ու Վրաստանը պետք է հստակեցնեն սահմանը, սա անհերքելի է, նշում է պատմաբանը, սակայն դա առաջնային խնդիրը չէ բարեկամ երկրների համար։ Անհանգստացնողն այն է, ըստ պրոֆեսորի, որ տարածաշրջանում պան-թուրքիզմի սպառնալիքի ֆոնին է Զուրաբիշվիլին մեղավորներ փնտրել հայերի մեջ։ Մինչդեռ Հայաստանն ու Վրաստանը, Ստեփանյանի պնդմամբ, դատապարտված են միասին գործել ընդդեմ պան-թուրքիզմի, որը 2020 թվականից հետո տարածաշրջան է մտել Արևմուտք Ռուսաստան բախման տեսքով։ Դեմս Արևմուտքի մեր տարածաշրջանում թելադրողը հեգեմոն ուժը Թուրքիան է, անկախ անցյալում եղած խնդիրներից, անկախ այսօր գործ ունեցող տարբեր հակասություններից, մենք պարտավոր ենք, դատապարտված ենք այս պանթուրքիստական ծովում միասին լինելու, այլապես առանձին-առանձին երկուսն էլ կխեղդեն։ Պանթուրքիզմի դեմ հայ-վրացական տանդեմի գոյության մասին որևէ փաստական տվյալ չկա, չնայած Երևանի ու Թբիլիսիի դիվանագիտական կապերը բարձր մակարդակի վրա են։ Սակայն պատմաբանի կարծիքով, եթե անգամ նման տանդեմ ձևավորվել է Զուրաբիշվիլի անհերատես քայլով, այն կարող է փլուզվել։ Թերեզա Կադայևչյան, Նորաշարբաթյան, Հայլուշ։